Թվային տեխնոլոգիաների զարգացմանը զուգահեռ գրադարանները դարձել են նաև բովանդակություն ստեղծող, տարածող և տեղեկատվական հարթակ։ Գրադարանային գործում այս նորարարությունը ենթադրում է նաև մեդիագրագիտություն։ Այս ուղղությամբ Գեղարքունիքի մարզային գրադարանի աշխատակիցների վերապատրաստման դասընթացներն արդեն 4 տարվա պատմություն ունեն։ Աշխարհի մարտահրավերները մեզ տանում են դեպի այն, որ կարողանանք մեդիային ճիշտ հետևել, ճիշտ լուրը սխալ լուրից տարբերել։ Այդ իսկ պատճառով մեր գրադարանում եւս գործում է մեդիագրագիտության անկյուն։ Վերջերս ավելի շատ ուշադրություն է դարձվում մեդիային, եւ մենք այժմ համագործակցում ենք տարբեր կրթամշակութային օջախների հետ, ինչպես աշակերտների հետ, այնպես ուսուցիչների հետ, նաև ծնողական խմբերի հետ։ Մեդիագրագիտության հերթական դասընթացը գրադարանում անցկացնում է Մեդիա նախաձեռնությունների կենտրոնը։ Թեմայով հետաքրքրված են ոչ միայն գրադարանավարները, այլև կրթական և մշակութային մի շարք հաստատությունների աշխատակիցներ։ Սա հնարավորություն է տեղեկատվական դաշտում կողմնորոշվելու, ապատեղեկատվությունը զանազանելու և իրենց կողմից ստեղծվող բովանդակություններն առավել հավաստի դարձնելու հմտություններ ձեռք բերելու։ Գեղարքունիքի մարզային գրադարանը Վարդգես Պետրոսյանի անվան մեր լավագույն գործընկերներից մեկն է, ում հետ տարիներ շարունակ աշխատում ենք, եւ մենք կարծում ենք, որ գրադարանները տեղ են, որտեղ որ մարդիկ գալիս են որպես կրթական կենտրոն, եւ մեդիագրագիտություն բառը, որ նաեւ գրագիտություն բառն է, մեդիան գրագետ օգտագործելու տեսակետից շատ կարեւոր, գրադարանը նույնպես այդտեղ անելիք ունենա եւ ունի հենց այս գրադարանը, որտեղ որ ենք, որպեսզի գրադարանների միջոցով մարդկանց խոսենք մեդիայի մասին, մեդիայի օգտագործման մասին, մեդիայի սպառման մասին, օգնենք, որ մարդիկ մեդիայի միջոցով չմանիպուլացվեն։ Մեդիագրագիտությունն ավելի լայն շրջանակներում տարածելու նպատակով Մեդիա նախաձեռնությունների կենտրոնը որպես դասընթացավարների է վերապատրաստում նաև գրադարանի աշխատակիցներին։ Նրանք էլ իրենց հերթին գիտելիքը տարածում են ընթերցողների և գործակից հաստատությունների շրջանում։ Գրադարանները նույնպես մեր համար շատ կարևոր, այսպես ասած, տեղ են, կենտրոնն են։ Մենք անցյալ տարի Հայաստանի տարածքից 13 գրադարանից ունեցանք այդպես ծրագիր եւ աշխատանք, ունեցանք վերապատրաստում, օնլայն դասընթացներ, ռեսուրսների տրամադրում, փոխանցում, եւ արդյունքում, ասենք, մենք 13 գրադարանում ունենք մեդիագրագիտություն դասավանդող, եւ նպատակը այն է, որ մարզային գրադարանների միջոցով այդ գիտելիքը, խոսակցությունը տարածենք մյուս գրադարաններին, ինչու ոչ համայնքի բնակիչներին, եւ այդ գործառույթը գրադարանի, որ ինքը կրթական կենտրոն է, այդ մեդիայի ուղղությունը մտնի հենց գրադարան։ Դասընթացների արդյունքում գրադարանը համալրում է նաև մեդիագրագիտության վերաբերյալ գրականությունն ու կրթական այլ գործիքները։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։